Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-5321 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրն կալել են Պաշտպան հայրենիաց ազգային մշակութային հիմնադրամի նախագահ պատմապան Գագիկ Սաֆարյանին։ Բարի ձեզ, պարոն Սաֆարյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Պարոն Սաֆարյան, խաղության համաձայնագիրը կողմերից պահանջում է ծանր փոխզիջումներ, հայտարարել է ԱՄՆ պետ դեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերը։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը կոչ է արել մոտ ժամանակներս կնքել խաղության պայմանագիր։ Ինչ ծանր փոխզիջման մասին է խոսում Վաշինգտոնը, եթե հաշվի առնենք, որ այս օրերի ընթացքում հայաստանյան իշխանության կողմից ոչ մի արձագանք չի եղել, ընդդիմությունը գտնում է եւ համոզված է, որ խոսքը Զանգեզուրի միջանցքի մասին է։ Ադրբեջանն էլ ոչ միայն այս պահը զիջումներ չի արել, այլ ընդհակառակը Էրդողանի հետ համատեղ արդեն խոսում են նոր պահանջների մասին։ Էրդողանն էլ հայտարարել է, որ Զանգեզուրի միջանցքի բացումը կլինի խաղաղ համաձայնագրի վերջնական քայլը։ Մենք արդեն ամեն ինչ քննարկել ենք Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ եւ պետք է բարձրացնենք խաղության առագացները։ Սա ինչի մասն է խոսում։ Սպասվում էր իրադարձությունների այսպիսի շիկացում, ասեմ, գերլարված իրավիճակ, ասեմ, կամ տրամաբանական զարգացում, ասեմ, քանզի ոչ միայն ես, նաև շատ-շատերը մտահոգ մեր երկրի ինքնիշխանության եւ անվտանգության այսօրվա եւ վաղվա պահպանման հեռանկարով, ապագայով հայտարել ենք տարիներ շարունակ, գոնե վերջին 3.5 տարին պարտադիր, որ Ադրբեջանը խաղաղություն հասնելու միջազգային տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ադրբեջանի մտածելակերպը կամ Ադրբեջանի ինստիտուցիոնալ establishment-ի մենթալիտետը, արժեհամակարգը եւ արտաքին քաղաքականությունը չի տեղավորվում դրա մեջ, քանզի ցանկացած հայտարարության կամ արխիվից կամ հետևից հետևում էր Ադրբեջանի կողմից հայ ադրբեջանական սահմանի կտրուկ վատթարացում, այլևս չեմ խոսում ռազմական էսկալացիաների ներխուժման, զինված ներխուժման մասին։ Քաղաքական վերլուծաբանները վերջին մի քանի օրը ուշ-ուշի հետևելով ասում են, որ Միլլերի հայտարարությունները ավելի շատ հասցեագրված են ադրբեջանական կողմը, Բաքվին, այո։ Ինքս հակված չեմ դրան։ Միգուցե տողատակերում բաներ կա, որ մենք պիտի ավելի սթափ գտնվենք եւ ավելի անաչառ լինենք, սակայն պիտի ասեմ, որ ավելի շատ սպասվում էր այսպես կոչված Զանգեզուրի միջանցք հորժորժվածի նոր ձևաչափով ի հայտ գալուն միջազգային դիվանագիտական կամ բանակցային գործընթացի մեջ։ Փառք Աստծո, ինքներդ լավ գիտեք, ինչ չի պատկանում Շարլ Անտուան Միշել դե Գոլին, Ֆրանսիայի նախագահին, որն ասել է, որ ցանկացած բանակցություններ, protracted negotiation, որը տևում է մեկ տասնամյակից ավել, դրա տրամաբանական ելքը, ինչքան էլ ուզենք, թե չուզենք, ավարտվում է պատերազմով։ Հիմա խաղակարտը վերաբերվում է ավելի շատ, տեսեք, Հայաստանը այլևս տալու բան չունի Ադրբեջանին։ Եթե խոսքը գնում է ընկալավների մասին, ապա ես պիտի ասեմ, որ մենք ունենք ավելի շատ վերցնելու։ Ես նկատի ունեմ տարածքների թվաբանական չափը։ Եթե խոսքը վերաբերվում է ռազմական բախումներին կամ ռազմական ճանապարհով վերցրած տարածքներին, ապա Ադրբեջանը պարտադիր պետքով պիտի լքի Հայաստանի ինքնիշխան տարածքը, ադրբեջանական ներկայումս տեղակայված մշտական, իրանք համարում են իրենց մշտական տեղակայման վայրերը, զինված ստորաբաժանումների։ Նկատի ունեմ սկսած Ջերմուկից, Իշխանասարից, Ագնալոջից, Ներքին Հանդից։ Այլևս չեն խոսում, որ արդեն կարծեք թե
Տավուշում տեղակայված եւ տեղակայվող, որը ընթացքի մեջ է, ադրբեջանական սահմանապահ ստորաբաժանումների գործելակերպի տրամաբանությունը կարծեք թե սպասվածից ավելին է։ Միջանցքային տրամաբանությանը անդրադառնալով չեմ պատկերացնում, որ Ամերիկան ինչպես պետք է պաշտպանի միջազգային տրամաբանությունը, միջանցքի միջազգային տրամաբանությունը, երբ որ դրա թիկունքում կանգնած է առաջին հերթին Ռուսաստանը։ Պարտադիր եմ ասում դա, որովհետև տեսեք, Էրդողանի հայտարարությունները ոչ այլ ինչ են, եթե ոչ հաստատ գիտեմ Ռուսաստանի հետ բանակցությունների արդյունքում ձեռք բերված։ Առաջ գնալով ասեմ, որ հետևեց Իրանի դեսպանի, արտակարգ լիազոր դեսպանի, ինչպես նաև նորանշանակ նախագահի հայտարարությունները, ռեդ լայների մասին, չէ, կարմիր գծերի մասին, եւ ինչու՞ չի, ես պիտի ասեմ, որ ինչքանով որ այսօր ես համաձայն չեմ մեր շատ քաղ վերլուծաբանների հետ, որոնք ասում են Իրանի դեպքում ղեկավարության փոփոխությունը կարող է հանգեցնել քաղաքական որոշակի վայրեվերումների կամ քաղաքական տրամաբանության, եթե ոչ կտրուկ վատթարացման, եթե ոչ կտրուկ փոփոխության, այլ ինչ-որ միտեղ նաև որոշակի փոփոխության։ Ես պիտի ասեմ, որ ոչ, համամիտ չեմ Իրանի դեպքում, դա համադրելի չէ, որովհետև այն ինչ որ տեղի է ունենում ներկայումս, առաջերթին մեծ հարված է հասցնում Իրանի քաղաքական և տարածաշրջանային խաղացողի իր շահերին, ինչու համար, քանզի տարածաշրջանում, որը այսպես թե այնպես փորձում է ունենալ որպես գերտերություն, որպես լուրջ տերություն ունենալ անաչար խաղացողի կարգավիճակ, ավելի ճիշտ իմիջ, համբավ դա Իրանն է։ Այնպես որ Իրանի հայտարարությունը Հայաստանի տարածքային ամբողջականության և միջազգային տրամաբանությանը ներկա կարգավիճակով մերժելու, կտրուկ մերժելու հետ կապված ես միանշանակ կողմ եմ, ոչ միայն կողմ եմ, այլ ես պաշտպանում եմ, այո, ես հիմա ուզում եմ շարունակեմ, տեսեք, ես մի քանի անգամ ասել եմ, միջանցքային տրամաբանությունը անմիջապես աղերսվում է, առերեսվում է Հայաստանի ինքնիշխանության հետ։ 2014 թվականի աշնանը Սերժ Սարգսյանը, լինելով օրվա նախագահ, մեկ օրվա ընթացքում կտրուկ շրջադարձ կատարեց և անդամակցեց ԵԱՏՄ-ին։ Սա համարվում է պետական դավաճանություն։ Ինչու? Որովհետև ԵԱՏՄ-ին անդամակցելով անպայման Հայաստանի տնտեսական, հարկային քաղաքականության տնտեսական դաշտի շատ-շատ խնդիրներում, ինչպես որ եղավ ՀԱՊԿ-ի դեպքում, եթե չհասնենք կախվածություն, ապա խնդիրը աղերսվում է, առերեսվում է անպայման ինքնիշխանության հետ։ Միջազգային տրամաբանության ցանկացած փորձ կամ միջանցքային տրամաբանության ցանկացած ընկրկում Հայաստանի Հանրապետության կողմից, ղեկավարության կողմից, ես սա կհամարեմ Հայաստանի Հանրապետության սուվերենությանը մեծ հարված։ Մենք արդեն մի քանի տարի շարունակ տարփողում ենք այս միջազգային, միջանցքային, չէ՞, հատ մասին, սակայն մենք չենք ասում, որ այն միջանցքային տրամաբանությունը, որը ամրագրված էր նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ, իդրև էլ առաջերթին Ռուսաստանի, այսպես ասած, ջանքերի արդյունքում։ Հիմա, ինչպես ասում են, չէ, Սատանայի հետ կարելի համագործակցել, կամ Սատանան այնքան սարսափելի չի, ինչքան պատկերացնում ենք։ Քավլիցի, ես դրա կողմնակիցը չեմ, բոլորը գիտեն, ես ինչքան եմ տիրապետում այդ առարկան, միջազգային տրամաբանության կամ միջազգային վերահսկողության վերջերս էլ մեր վարչապետի կողմից կարծեմ սպրդվեց այսպիսի միտք, որ միջանցքի միջազգային վերահսկողությունը չնշանակում Հայաստանի ինքնիշխան տարածքի միջազգային վերահսկողություն։ Անգամ եթե Ռուսաստանի մատը այդտեղ խառն եղավ, դա ես կհամարեմ մեծագույն սպառնալիք և մեծագույն վտանգ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը։ Ավելին ասեմ, ես կուզենամ, ինձ թող ամեն ինչով մեղադրեն, համամիտ եմ ես մնալ այդ անեծքի տակ, ես նույնիսկ կցանկանամ
միջանցքի վերահսկողությունը անցնի Թուրքիային, Թուրքիայի Հանրապետությանը, բայց ոչ Ռուսաստանին։ Ինչ վտանգավոր հայտարարություն է կարող։ Այո, որտեղ այն դիվային քաղաքականությունը, որը տարավ Ռուսաստանը 2011-ից մինչև 2024 թվականը, ես ամպլուայի մեջ ասացի, ինչու համար եմ ասում, ինչ մոտիվացիա եմ սա ասում, 2011-ից մինչև 2024 թվականը ռազմավարական գործընկերոջ հետ դա այլ բան լինել չի կարող, քան համարել մեծագույն դաշնակցային դավաճանություն, այլ բան սա լինել չի կարող։ Թուրքիայի հետ հայտարարությունը չէ համարում, որ հիմա ձեզ էլ կասեն։ Չէ, ես հայմատության համար ասաց, իհարկե դա բացառվում է, բայց ես նժարի դեպքում եմ ասում դա, եւս ես բացառում եմ, իհարկե Թուրքիայի հետ ինչ է նշանակում, Թուրքիան պիտի միջազգի միջազգային վերահսկողության, ասենք, բան ունենա, առաքելություն, միսիա ունենա, դա բացառվում է, իհարկե, բայց ես ասում եմ, Եթե երկու չար գործիքակազմ իրար հայմատում եք, գրեթե տարբերություն չկա։ Նույնիսկ շատ դեպքերում գոնե քո թշնամին քո երեսին ասում է ճշմարտացիությունը։ Ասել, որ տեսեք, ունենք մեծ շանս ունենալու բոլոր ժամանակների համար մեծ դաշնակից, հզոր դաշնակից, հանդինս Միացյալ Նահանգների, Ամերիկայի Միացյալ Նահանգների, կապ չունի։ Տեսեք, հիմա էլ առաջ ենք հաշվում, ես վերջերս կատարված մահափորձի հետ կապված, չէ, այդ Տրամփ գեյթը, այսպես ասած, չէ, ես ասացի, երևի սա տեղավորվում է Տրամփ գեյթ տրամաբանության մեջ, որովհետև Միացյալ Նահանգներում սա արդեն, գիտեք, այլևս չենք խոսում 5 նախագահների սպանություն, այլևս չենք խոսում բազմաթիվ այդպիսի մահափորձեր։ Տեսեք, ինչ է կատարվում աշխարում։ Պարոն Սովարյան, հիմա եթե ամփոփենք, մենք ասում ենք, որ ոչ զիջելու ոչինչ չունենք։ Այդ դեպքում այդ հայտարարությունը տողատակերում է մեզ վերաբերվում եւ անմիջական։ Ես կարծում եմ Միլլերի հայտարարությունը վերաբերվում է ավելի շատ, այսպես ասած, քաղաքավարական ժեստով ուղղված երկու կողմերին, բայց ես կարծում եմ, որ լինելով մամլոխ խոսնակը, բանի Միացյալ Նահանգների, չէ, Սպիտակ տան, համոզված եմ, որ դժվար թե հասցեագրված լինի տրամաբանության մեջ, դժվար թե ասենք թարգետը լինենք մենք, որովհետև այո, մենք զիջելու ոչինչ չունենք, ավելին ես պիտի ասեմ, մեր այն որոշ վայ քաղաքագետների, որոնք ասում են Արցախի համար այսքան զոհեր տվեցինք եւ այլ եւ այլը, միջազգային տրամաբանության ցանկացած իրական դրսևորման, միջազգային տրամաբանության Երևան գալու դեպքում մեր ժողովուրդը պիտի ընտրի միայն ու միայն սրբազան պատերազմը, այլ տարբերակ չկա, եւ բանակը, եւ աշխարազորը։ Ես այլ տարբերակ չեմ ընդունում, չգիտեմ, բոլորս ասում ենք, որ մեր երեխաները զոհվում են Արցախում եւ այլ եւ այլ, բոլորս գիտենք նաեւ խաղաղ պայմաններում ինչպիսի կորուստներ են ունենում ավտոմեքենաների տեղափոխումի, չգիտես, որոնք նաեւ թողտվության, ոչ մասնագիտական մոտեցման, պարտաճանաչության եւ այլ եւ այլ շատ խնդիրների արդյունք են համատեղ շահկապված։ Այո, հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը զիջելու ոչինչ չունի։ Միջանցքային տրամաբանությունը մեկ ընդմիշտ մենք պիտի մերժենք։ Մենք ընդունելով ցանկացած ձևի միջազգային գործիքակազմի, ցանկացած վերահսկողության ներքո միջանցքային, ուրեմն, որևէ խաղարկություն, իմացեք, դա մեր համար կլինի մեծագույն պարտություն։ Մենք արդեն կլինենք աստանդականությամբ, վագաբոնդիզմով կամ գնչուական բառիս համար շատ ներողություն եմ խնդրում, կլինենք այդպիսի մի թափառական ազգ։ Պարոն Սաֆարյան, դուրս գանք կարճատև գովազդային դադարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հիմա կարճատև դադար մեր եթերում, որից հետո կշարունակենք մեր հարցազրույցը, հետևեք, խնդրեմ։ Երկարամյա ջանքերի շնորհիվ Հայաստանն ընդգրկվեց շախմատի համաշխարհային վարպետության դաս վարկածի կորպորացիա ներկայացնող երկրների շարքում։
2024 թվականի ամռանը Երևանում կայանալու է այս վարկածով աշխարհի առաջնության ընտրական փուլը, որին մասնակցելու համար անհրաժեշտ է։ Տարածաշրջանում World Masterclass Promotions-ի միակ պաշտոնական ներկայացուցիչ Սպիտակ արքա շախմատային ակումբից ձեռք բերել կորպորացիայի պաշտոնական անդամակարգերը։ Ընտրական փուլում վարկանից ձեռք բերած շախմատիստները պաշտոնական հրավեր կստանան Միացյալ Նահանգներից շահունակելու իրենց հաղթարշավը այս իմաստուն և աղթար մարզաձևում։ Ձեզ համար փայլուն ապագայի ուղի հարթելը մեր գերխնդիրն է։ Ավելի քան 11 տարի Axiomed վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցե Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010-522-882, 091-522-882։ Համակարգիչների և հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ։ Legion Store. Բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, ծամարը պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։ Նույն տապանի վազող տողում հայտարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28-րդ հարկ կամ զանգահարեք 055-50-90+1818-967-5677 կամ էլ կապվեք contact@shnik.am էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 50 52, ԱՄՆ-ից 818-967-5677։ Նոյան տապան լրատվական վերլուծական կենտրոնը մրցութային կարգով աշխատանքի կվերցնի գովազդի վաճառքի մասնագետներ։ Զանգահարել 055-50-90-50 հեռախոսահամարով։ Այս պահին Նոյան տապան հեռուստածրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, ARPINET, INET, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային թիմիներով Երևանում եւ ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նոյան տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նոյան տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374-55-50-90-50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact@shnik.am կամ noyantapan20@shnik.gmail.com հասցեներով։ Կարթեն զանգում ենք։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է, պարոն Սաֆարյան, զանգ ունենք, մեկ զանգի պատասխանենք, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Տիկին Պետրոսյան, բարև ձեզ, պարոն Սաֆարյան։ Պարոն Սաֆարյան, մի այսպեսի հարց, իհարկե լիովին համաձայն եմ ձեր հետ, որ հավանաբար Զանգեզուրի միջանցքը չէ այս ծանր փոխտիկոնը, ամերիկան փրկեց Զանգեզուրի միջանցքը Ռուսաստանի ոտնձգություններից, ու նրանք հիմա դա չեն զիջելու, բայց հնարավոր է, որ այդ փոխտիկոնները կամ անկլավներն են, որոնք այո տարածքով հավասար են, բայց Ադրբեջանին հնարություն են տալիս նոր միջանցքներ եւ նոր պատերազմի բուն, եւ երկրորդ, որ ավելի վտանգավոր է, ադրբեջանցիների վերադարձը Երևան եւ Հայաստան, իհարկե արցախցիների վերադարձի փոխարեն։ Ամերիկան ուզում է արցախցիների վերադարձը, կարող է Ադրբեջանը ուզում է ադրբեջանցիները, ցույց հնարավոր է, որ դա լինի, եւ եթե դա է պատճառը, արդյոք սրա հիմնական մեղավորը Նիկոլ Փաշինյանը չէ, որ չկողնորոշվեց դեպի արևմուտք, դեպի Ամերիկա, մնաց
դեր արանքում Ռուսաստանի եւ Ամերիկայի հանուն այդ տնտեսական կապերի, հանուն իր օլիգարխների Խաչատուր Սուրքիսյանի տնտեսական հանուն լարսի շփակվելու, մենք փաստորեն զոհաբերում ենք Հայաստանի անվտանգությունը։ Հնարավոր է որ սա լինի։ Շնորհակալ ենք Զանգի համար։ Զանգը Գլենդելից էր, պարոն Սաֆարյան։ Շնորհակալություն հարցի համար, տեսեք, ոչ միայն ամերիկան կատեգորիկ դեմ է միջանցքային տրամաբանությանը, այլ բոլորս գիտենք, որ Միացյալ Նահանգները հանձինս իրենց ղեկավարության ինչպիսի մեծ դեր խաղացին Ջերմուկի ռազմական, ուրեմն, դեպքերը կանխելու, ներխուժումը կանխելու, կանգնեցնելու, ոչ թե կանխելու, այլ կանգնեցնելու, եւ հատկապես ապրիլի 5-ին ապրիլի 5-ին Բրյուսելից առաջ պետքարտուղարի, ուրեմն, հատու հեռախոսային խոսակցություն Ադրբեջանի ղեկավարության հետ։ Համենայն դեպս ես այն կարծիքին եմ, որ վերջին 2 տարվա ընթացքում Միացյալ Նահանգների քաղաքականությունը Հարավային Կովկասում, այսպես ասենք, ես այդ տերմինը չեմ ընդունում, Հարավային Կովկասում կայունացնող անվտանգային իրավիճակի պահպանման եւ հետագա խորացման ուղղությամբ շատ մեծ ձեռքբերում եմ ես համարում։ Գալով նրան մեր հեռախոսա զանգի հեղինակին, ասեմ, որ ցանկացած անկլավային քննարկումների, բանակցությունների որևէ մի տեղ խոսք առաջ տանելու, այդ միտքը առաջ տանելու հետ կապված, դա միջանցքի հետ կապված ոչ մի աղերս չունի։ Քիչ առաջ ես ասացի, որ տարածքային առումով վերջերս նաև ընկերոջ Ռուբեն Գալեջանի հետ էին խոսում այդ առումով, նույնիսկ մենք կրկնակի երրակի անգամ ավելի շատ ունենք ստանալու, եթե Ադրբեջանը մշտական տեղակայման վայրերի ցանի իր զինված կազմավորումները, այլևս չեմ խոսում Արծվաշենի որպես անկլավ գտնվող Ադրբեջանի կազմում, այդ տարածքի մասին էլի կան այդպիսի խոթեր, որոնք խոսում են հոգուտ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մասին, որպես ես բացառում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կամ մեր երկրի ղեկավարը գնա այդպիսի մի քայլի, այլևս հնարավոր չի, ինքը թաքցնելու ոչինչ չունի։ Հիմա տեսեք, ինքը շատ դեպքերում խոսում, ասում են, գիտեք ինչ, ինքը խուսանավում է, էս անում, էն անում, ռուսների հետ կապված, ԵԱՏՄ-ի եւ այլ, այլևս չեն խոսում ՀԱՊԿ-ի մասին, որտեղ ՀԱՊԿ-ը իրեն, ՀԱՊԿ-ը չի ճանաչում Հայաստանի սուվերեն հանրապետության տարածքները, չկա այդպիսի բան։ Դա սկսած դեռևս 20 թվականի 44 օրյա պատերազմի ընթացքում, երբ որ հարձակվեցին Սոտքի մեր տարածքների վրա, երբ որ հարձակվեցին Սյունիքի եւ այլ եւ այլ, ՀԱՊԿ-ը չի ճանաչում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության տարածքը, ամբողջ խնդիրը սրա մեջ է։ Այնպես որ ասել, որ այո, Ամերիկան այսօր սաստիկ կերպով կանգնացրել է միջանցքային խոսակցությունը, ամեն ինչ գնում է նրան, որ Ռուսաստանը, Ռուսաստանի ղեկավարությունը դրդում է Թուրքիային եւ Ադրբեջանին, փորձելով շանտաժի միջոցով, նենգասպառնալիքի միջոցով Հայաստանից պոկեն առավելագույնը, որպեսզի Հայաստանը, այսպես ասած, ծնկաչոքը գնա Ռուսաստանին խնդրելու, աղերսելու կամ ծնկի գալու։ Մի բան, որը նաև ուզում է Հայաստանի Հանրապետությունում գործող 5-րդ չարասյունը իր բոլոր ներկայացուցիչներով ընդդու պատգամավորական երկու խմբակցություններով։ Եթե, ինչպես դատաիրավական համակարգում, չնայած ասրա հետ մեր խոսակցության թեմայի հետ ոչ մի աղերս չունի, ինչպես դատաիրավական համակարգում, այնպես էլ 5-րդ չարասյան այսպիսի ցինիկ պետակազմականդ գործընթացը Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր գործիքակազմով վճարականություն չունի կանգնեցնելու եւ դրանց համարելու օրենքից դուրս, ես համոզված եմ, որ Ռուսաստանի, այսպես ասած, դավադիր ագրեսիան թե մեր երկրի ներսում, թե Ադրբեջանի ու Թուրքիայի միջոցով անընդհատ շարունակվելու է, որը լուրջ սպառնալիք է ստեղծում Հայաստանի ինչպես անվտանգությանը, այնպես էլ թեկուզ ընդունենք լավ նետված բանի խաղաղության, ուրեմն, պայմանագրի ստորագրման համար։ Իսկ այն, որ ադրբեջանցիների վերադարձը կարող է լինել, այո, դա շատ ցավոտ հարց է, խնդիր չեմ տեսնում,
Եթե ադրբեջանցիք փորձում են հարց բարձրացնել 200,000 ադրբեջանի բնակչության, ադրբեջան ազգությամբ ադրբեջանական բնակչություն տեղակայել Հայաստանի Հանրապետությունը, որը մինչև 88 թվականն էր 1900, ապա դրան զուգահեռ առաջերտին պետք է մտածել Արցախի մեր բնակչության, որը ենթարկվել է Սպիտակ ցեղասպանության եւ բռնագաղթի, առաջինը նրանց վերադարձը, այնուհետեւ այն 7 շրջանների կոմպակտ խիտ բնակեցված հայ բնակչության վերադարձը, այնուհետեւ Բաքվի ավելի քան 250,000 հայերի վերադարձը, ընդհանուր առմամբ նաև 17 շրջաններ, որոնց բնակչության տեսակարգը շրջի մեջ հայությունը սկսում էր 30-ից մինչև 55% խնդրեմ եւ հատկապես Նախճեվանի ինքնավար հանրապետության կարգավիճակի վերականգնման հետ կապված։ Տեսեք, այլ խնդիր է, շատ ճիշտ դուք հարց բարձրացրեցիք, բայց ես ուզում եմ մեկ այլ տեսանկյունից նայեմ այդ դրա մասին։ Բոլորս գիտենք, որ 100-ամյակ շարունակ ինչպիսի ուծացման եւ արտագաղթի է ենթարկվել, ես մեղմ եմ ասում այդ տերմինը, բարակապակցությունը, հայ բնակչությունը ադրբեջանական խսելում։ Ես չեմ հասկանում, մենք դուրս է գալիս, որ մենք այսօր ենք ինչ-որտեղ փորձում վարել խամաճիկային դիվանագիտություն։ Մենք, գիտեք, ասում ենք, եթե Տրամպը ընտրվեց եւ ալևալը, այո, Բայդենի հեպատի, Բայդենի վարչակազմի, որը 21 թվականից 2021 թվականից մինչեւ 2024 թվականը բավականին, եթե չասեմ հայանպաստ, ապա օբյեկտիվ անաչար գործնեություն ծավալեց, և հատկապես Նենսի Փելոսի այցը Հայաստան, առավել ևս Միացյալ Նահանգների զարգացման գործակալության ղեկավարի Սամանթա Փաուերի մեկ տարվա ընթացքում կատարած երկու այցը Հայաստան, ես պիտի ասեմ, որ տարածաշրջանում կայունություն հաստատման համար Ամերիկայի ջանքերի ուղղությամբ դա շատ մեծ աշխատանք է, շատ-շատ մեծ աշխատանք է։ Պետքարտուղարի տեղակալներ օրերս էր այս։ Պետքարտուղարի 3 տեղակալների, այլևս չեմ խոսում նրա մասին, որ Հարավային Կովկասը Ռուսաստանը փորձեց վերածել կամ Ուկրաինայի, կամ Սիրիայի։ Ինչ է նշանակում Թուրքիան օգտագործեց պահը նենգասպառնալիքով Ղրիմի, ուրեմն, հետ կապված իր հոխորտալից հայտարարություններով, Ուկրաինա հետ կապված իր հոխորտալից հայտարարություններով, փորձեց Թուրքիան առավելագույնը պոկել Ռուսաստանից, եւ մինչեւ այժմ էլ դա շարունակվում է։ Իսկ ինչ է նշանակում F-16-ի հայտնվելը Բաքվում առանց Ռուսաստանի թույլտվությամբ։ Ուղղակի բանական մարդու ուղեղի մեջ, տրամաբանության մեջ։ Այսօր էլ գիտեք, մեր նախորդ փոխարտգորձ նախարարները, չգիտեմ եւ այլը, փորձում են, ասում են իշխանապողություն, ազատվել էս իշխանությունից։ Ես հստակ մի բան եմ ասում, անկախ նրանից իմ վերաբերմունքը ներկայիս կառավարության կամ 5-րդ Չարասյան կամ նախորդ իշխանությունների հանդեպ, ցանկացած համապետական ընտրություններ, ոչ միայն ֆինանսական առումով, այլ նաև շատ-շատ հարցերում լուրջ խնդիր է պետության համար։ Իսկ այս հերձադիտողի հարցը, որ Նիկոլ Փաշինյանը հապաղում է եւ հապաղում է հանուները, որ կարողանա ասել, որ Նիկոլ Փաշինյանը այսպես ասած օլիգարխների իր միջավայրի, որ Նիկոլ Փաշինյանը չի պատկերացնում այդ բաները, ես կատեգորիկ կերպով դեմ եմ դրան։ Նիկոլ Փաշինյանի հապաղելը ունի այլ նշանակություն, սակայն ես պիտի ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցներում շատ դեպքերում մուրճով այնպես է հարվածում մեխին, որ հստակ արդեն պատկերացնում եք, որ Նիկոլ Փաշինյանը գիտի այից հետո որն է բան։ Այլ բան ասել առայժմ ես չեմ ուզում, քանի որ ինքս մի անգամ ասել եմ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակ պատկերացնում է իրավիճակը, իհարկե ես այդ այից հետո բան որն է, դա հայանպաստ է, թե ընդհակառակը ասեմ։ Ես պիտի ասեմ, որ իրավիճակի խորը վերլուծությամբ արդյունքում է հանգելու այից հետո բ-ին։ Իհարկե, ես հիմա խութերը ասեմ, երբ որ անվտանգության խորհրդի քարտուղարը ասում է Ռուսաստանի ջանքերով Ադրբեջանը վերադարձվեց Արցախը վերադարձվեց Ադրբեջանին, դա մարդկային տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Երբ որ էլի այդպիսի շատ բաներ, այսինքն երբ որ դու տեսնում ես
հայ ադրբեջանական բանակցություններում սահմանանշման եւ սահմանագծման տեսնում ես, որ դիմացի համանախագահը մի քանի անգամ իրավիճակը ավելի լավ է պատկերացնում, ստատուս քվոն ավելի լավ է պատկերացնում, կարծեք թե այս մարդը խոսալուց հոգնում է, հոգնատանջ է լինում խոսալուց։ Ես մի անգամ ձեզ ասել եմ, այսպիսի խնդիրների մեջ մենք պիտի ունենանք պետական իմիջ ունեցող լուրջ գործիչների ներգրավվածություն, մասնակցություն։ Ավելորդ չեմ ասում, թեկուզ մի քիչ պաթետիկ եմ ասում, Վլադիմիր Մովսիսյանի եւ Ալեքսան Կիրակոսյանի վերնաշապիկից եւ վերնազգեստներից հայնասիրության հոտ էր բուրում։ Այո, այդ հոտը ոչ միայն հենց այնպիսի մերկապարանո ցանապատային հայտարություններ էին, այլ այդ հոտը հիմնված էր խորը գիտելիքների եւ խորը իմացության վրա, որը չունի այս։ Ես դժվարանում եմ ասել ներկա այս հանձնաժողովի առաքելության արդյունքում ինչ ենք մենք ասել, ինչ է նշանակում կամ ինչ ենք հասնելու, ինչ է նշանակում տավուշում սկսեցինք։ Դուք բոլորդ գիտեք, այո, դուք բոլորդ գիտեք, որ հաստատ տավուշում ես ավելի շուտ եմ եղել, քան նույն ինքը առաքելության ղեկավարը, այլևս չեմ խոսում Սյունիքի մասին կամ Եղեգնաձորի մասին։ Անգամ եթե փորձվում է պահպանել կայունությունը, ես պիտի ասեմ, որ Եղեգնաձորում տեղակայված, կարծեմ նաև ներկայումս և Գեղարքունիքում և Սյունիքում տեղակայված եվրոպական խաղաղ դիտորդական առաքելությունը, քաղաքացիական, ավելի մեծ գործ է անում, քան այդ հանձնաժողովը։ Ես հստակ ասում եմ, քանի որ ինքս մասնակից եմ եղել, աղերսվել եմ այդպիսի մարդկանց հետ, շատ դժվար է ասել, գիտեք, օրնի բուն նրանք պիտի աշխատեն, նրանք պիտի ներգրավեն քարտեզագետների, նրանք պիտի ներգրավեն պատմաբանների, նրանք պիտի ներգրավեն վիճակագիրների։ Դուք գիտեք, Հայաստանի Հանրապետության, Խորհրդային Հանրապետության այդ պետական այրերը, որոնց մասին ես ասել եմ, ինչպիսի իրանց ընդգրկման մեջ, դիապազոնի մեջ, վեյ բենդի մեջ, ինչպիսի մասնագետներ էին ընդգրկված, աշխարհագրագետներ, տասնյակ անգամներ մեր լավագույն աշխարհագրագետներ ինձ խնդրել են, որ կարող եք Վլադիմիր Մովսիսյանին ասել ինձ ընդունեն, լինելով ՀԽՍ Մինիստրների Խորհրդի նախագահի առաջին տեղակալ, կարող եք Ալեքսան Կիրակոսյանին ասել ինձ ընդունել, լինելով կառավարության առընթեր պատմական հուշարձանների պահպանության գործակալության թե վարչության պետ եւ այլ եւ այլ։ Ամբողջ խնդիրը սա է, որ մենք մեր ձեռից եկածը, ես ասում եմ, մենք ունեցել ենք խամաճիկային դիվանագիտություն, լավագույն դեպքում եմ ասում, որովհետեւ ասել ենք, փառք Աստծո, կա ուժային կենտրոններ, գնանք նրանց գերի լինենք եւ լինենք, ուրեմն սաթելայթային հոգեբանությամբ ենք առաջնորդվել դիվանագիտության մեջ, չի լինելու այսպիսի բան։ Մենք պիտի նախաձեռնող լինենք մեր խնդիրների մեջ եւ ասում եմ, դիվանագիտությունը այսօր հատկապես Հայաստանի Հանրապետության կողմից վարվող ժողովրդական դիվանագիտությունը ազգային ժողովի մակարդակով կլինի կամ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մակարդակով կլինի կամ պետքարտուղարություն եմ ասում, անվտանգության խորհրդի մակարդակով պիտի լինի խորապես հիմնված փաստերի վրա, պիտի լինի փաստահեն, իսկ այդ փաստահենը շատ հանգիստ կարող է մատուցել Հայաստանի Հանրապետության բազում մտավորականներ, քիչ առաջ ես ասացի Ռուբեն Գալեջյանին, նորից ասեմ Ռուբեն Սաֆրաստյանին, էլի մարդկանց կարող եմ ասել, ինչի մասին է խոսքը։ Պարոն Սաֆարյան, դուրս գանք մեկ գովազդային դաթարի եւս եւ որից հետո շարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հետեւեք, քիչ անց կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր հարցազրույցը։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է։ Պարոն Սաֆարյան, եթե փորձենք ամփոփել Միացյալ Նահանգների հետ Հայաստանի այս դիվանագիտական հարաբերությունները, նշենք նաեւ, որ Հայաստանը Միացյալ Նահանգների դեսպանությունի քիմարզային գրադարանի տնօրենը փոխմբռման հուշագիր ստորագրեցին։ Շատ տեղին եք հարցը բարձրացնում, տեսեք, ես ինքս մանրամասներին, այսինքն ամերիկյան անկյուններ համանքային մակարդակ, այո, մանրամասների մեջ չի ուզենա խորանա, քանզի երևի դուք հիշում եք, որ 2 տարի առաջ ես ձեր եթերից հայտարարեցի, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները վճռականորեն է տրամադրված Հայաստանի 2 շրջաններում, Տավուշի եւ Սյունիքի մարզերում մոդուլային ատոմակայանների ստեղծման ուղղությամբ, այնպես չի, որ ես, չգիտեմ, ամբողջ օրը
լսում եմ այդ ինֆորմացիան կամ իրազեկվածությունս շատ բարձր է, սակայն ես պիտի ասեմ, ես ունեմ նաև իմ գործընկերները տարբեր եւ արտերկրում եւ աշտեղ եւ Հայաստան Միացյալ Նահանգներ հարաբերությունների ոչ միայն հարաբերությունների, այլև հարաբերությունների հետագա խորացման ինտեգրման ուղղությամբ ես ունեմ բավականին իրազեկված մի, այսպես ասած, պլացդարմ կամ հարթակ, եւ հստակ պիտի ասեմ, որ շուտով այդ նույնը գրադարանի համաձայնագրի ստորագրման հետ կապված նույնը շուտով տեղափոխվելու է նաեւ Տաուշի մարզ։ Հստակ ես ձեզ ասում եմ, շատ շուտով, մոտ ապագայում, որովհետեւ կատարել ոչ միայն տնտեսության ինտեգրման ուղղությամբ լուրջ աշխատանքներ, այլ նաեւ ես պիտի ասեմ, քաղաքական առումով Միացյալ Նահանգները վճարականորեն են տրամադրված, ճիշտ է, զարգացման գործակալության, ոչ միայն զարգացման գործակալության Միացյալ Նահանգների ղեկավար Սամանթափաուերը, այլև Միացյալ Նահանգների պետական շատ այրեր, ես նկատի չունեմ դեռևս Սենատի եւ Կոնգրեսի անդամներին, հայտարարեցին, որ աներկբայորեն Լեռնային Ղարաբաղը բռնի կերպով լքված եւ բռնաճշմարի ենթարկված սպիտակ գենոցիդ, չասեմ, քաղաքացիները ունեն 100%-ով իրավունք վերադառնալու բնակության իրենց վայրերը, եւ դրան անմիջապես պետք է աջակցի Միացյալ Նահանգների կառավարությունը։ Միացյալ Նահանգների հետ կապված եւ Եվրոմիության հետ կապված, որպեսզի չմանրամասնենք, ես պիտի ասեմ, որ Հայաստանը պետք է, ուրեմն, ոչ միայն դանդաղ կերպով, այլ հանգիստ կերպով պետք է արագացնի այդ հարաբերությունները ինտեգրման ուղղությամբ, ռազմական համագործակցության ուղղությամբ, կադրերի վերապատրաստման ռազմական տասնյակ այլ խնդիրների շուրջ, պաշտպանական բնագծերի եւ այլ եւ այլ, որովհետեւ պիտի ասեմ մեծ ըմպարուր սևակի խոսքերը, մենք ինչքան շուտ անդամագրվենք քաղաքակիրթ աշխարհի ընտանիքին, այնքան մեր դեմքը, մեր ինքնատիպությունը այնտեղ ավելի շատ կերևա։ Դուք նկատի ունեք Միացյալ Նահանգների ընտրությունները, տեսեք, չընդունելով Հայաստանի քաղաքական դաշտի այն ներկայացուցիչների հայտարարություններին, որ Տրամպի ընտրվելը կարող է մեր համար, չգիտեմ, ընդ մինչև կործանարար եւ այլ, ես դա չեմ ընդունում։ Մենք պիտի պատրաստ լինենք նաեւ սրան։ Ընդ որում այդ Տրամպի դեպքի հետ կապված առողջություն մաղթել երբեմն գրանցում էր եղան։ Այո, ես պիտի ասեմ, որ միայն ոչ պակաս, ոչ ավել, միայն 100 հոգին բավական է մեր արտաքին քաղաքականությունը սպասարկող եւ ինչու՞ չնայev մեր սփյուռքում գտնվող լուրջ կազմակերպությունները, որոնք կարող են օր առաջ չեմ ասում պայծառատեսությամբ զբաղվել, համենայն դեպս գործնական պրակտիկ քայլերով տեսնեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում կատարվող ընտրությունների վաղվա օրը եւ ուրեմն ցույց տալ իրենց վերաբերմունքը։ Այլ բան ասող չեմ կարող, քանզի դու գիտեք, ցանկացած քաղաքական այդպիսի մահապորց ինչ շարկումների առաջ է կանգնում, Տրամփ գեյթեմ դրա համար անվանում։ Դե տեսեք, վերջին մեկ ամսում ինչ տեղի ունեցավ Սլովակիայի Հանրապետության վարչապետի հանդեպ մահապորցը եւ Իրանի նախագահի ռայիսի սպանությունը։ Ես դա համարում եմ սպանություն, իհարկե ես չունեմ խորը փաստահեն կերպով առաջիմ չեմ ասում, սակայն տրամբանության եւ մի քանի փաստերի համադրում ինձ բերում է այն համոզման, որտեվ Ռայիսին, ինչպես նաև իր հետ զոհված Աբուլահյանը, այո, արտգործնախարարը փայլուն տիպի քաղաքական պետական գործիչներ էին։ Գալով նոր ղեկավարին, ես պիտի ասեմ, չեմ ընդունում, որ ասում են ադրբեջանցի եւ այլ եւ այլ, նա ընդամենը ազիրախոս պարսիկ է, ուրիշ ոչ մի բան։ Պարսկաստանում չի կարող այդպիսի ինչ-որ 1%, 2% անձնական համակրանքով մոտեցում կամ հայտարություններ, այլ բան է, սակայն պետական գծից շեղում չի կարող պատահել։ Ես պիտի ասեմ, ես ողջունում եմ հատկապես վերջի մի քանի ամիսների ընթացքում Իրանի կոշտ դիրքորոշումը տարածաշրջանում կայունություն եւ խաղաղություն հաստատման ուղղությամբ հարևանների տարածքների անխեղդելիության, այո, ես համոզված եմ, որ
քավլիցի, չեմ ուզում վատបាន ասեմ, անգամ իրանական զորքերի հայտնվելը Հայաստանում, ես համոզված եմ, որ դա օկուպացիոն եւ ռազմական ներխուժման նշուլ անգամ չի կարող պարունակի այդպիսի։ Տեսեք, մինիստր Էրդողանը խոսելով նորընտիր նախագահի հետ Զանգեզուրի միջանցքի մասին չի խոսել։ Չի կարող խոսալ, որովհետեւ ես պիտի ասեմ, Իրանի ինչպես հոգևոր առաջնորդը, այնպես էլ ներկայիս նախագահը եւ ուրեմն Վաղամերիկ նախագահը իրենց գիտելիքներով ավելի բարձր են Էրդողանից, քանզի բոլորս գիտենք, որ Էրդողանը փորձեց կրկնել Մուստաֆա Քեմալին, իհարկե ինչ որտեղ նա նաև առաջ գնաց, սակայն նրա պահվածքը սանձարձակ է, ցինիկ է, եւ բոլորս գիտենք, ինչ է պարունակում այդ մարդու, ուրեմն եւ ֆիզիկական էության մեջ եւ ուրեմն մենթալիտետի մեջ։ Պարոն Սաֆարյան, Ալիևը համաձայնության նոր ձևաչափ է առաջացնում հիմնական սկզբունքների նախապատվաստում։ Դա իրենից չի գալիս, քանի որ ես հստակ համոզված ասում եմ, կրկնում եմ, որ Ադրբեջանի Հանրապետությունը ոչ այլ ինչ է այսօր, քան Թուրքիայի Հանրապետության վիլայետներից մեկը։ Տեսնելով, որ միջանցքային տրամաբանությունը եւ խաղաղության գործընթացը շուռ է գալու իր դեմ, Ալիևը փորձում է ներքին լսարանի հետ կապված ամեն ինչ պահել Իրան այնպես, կարծեք թե Ատլանտի նման պահել, բայց դա չի ստացվելու։ Հիմա էլ առաջ են քաշում այս խաղաղության գործընթացին գնալու կամ տարածքների, հա, համանասամ, այսպես ասած, հավելվածային խաղաղության, չէ՞, փաստաթղթային հավելվածի միջոցով փորձեն, ասենք, փաստեն ստատուս քվոն, առաջ գնան, սա։ Գիտեք, ես դեմ չեմ սրան։ Այս հավելվածային փաստաթուղթը ճիշտ փաստաթուղթ է, սակայն եւս մի անգամ պիտի շեշտեմ, ինչպես որ Հայաստանի կառավարության ղեկավարը ընկավ թակարդը, ծուղակը նոյեմբերի 9-ին, քանզի միգուցե շատ դեպքերում ինքը այլ ելք չուներ, սակայն մի օր էլ եթե պատերազմը ուշանար, ապա նա կարող էր միջազգային գործիքակազմի հսկողության ներքո ստորագրել այդպիսի փաստաթուղթ, որտեղ ես ասեմ, ադրբեջանական բանակի ուժերն էլ արդեն ջլատած էին։ Բոլորս գիտենք, որ այնտեղ կրվում էին վարչու մարդասպաններ, միջազգային տերորիստներ եւ այլ եւ այլ։ Սակայն ես պիտի ասեմ, որ այս հավելվածային ցանկացած դրամաբանություն, որը պիտի իմպլեմենտացվի փաստաթղթով Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, պիտի տեղի ունենա միջազգային ուժեղ եւ սաստող գործիքակազմի ներկայությամբ եւ նրանց ներքո։ Երաշխիքը պիտի լինի միջազգային գործիքակազմը, իսպար բացառելով Ռուսաստանի որևէ մասնակցություն։ Ռուսաստանի որևէ մասնակցություն տանելու է դեպի Հայաստանի ինքնիշխան հանրապետության կործանման սկիզբ, դե յուրե կործանման սկիզբ։ Հիմա եթե ամփոփ ենք, ովքեր են մեր հարևանները, ովքեր են մեր անվտանգության երաշխիքները։ Մեր հարևանները վերջին համենանդեպս, եթե ասենք պետականության հետ կապված վերջին 100-ամյակում, եթե ասենք որպես տարածքներ, վերջին 900 տարվա մեջ մեր հարևանները վրացիներն են, թուրքերն են, Օսմանյան, վերջին 200 ամյակներում ադրբեջանցիներն են, ազերիներն են Հարավային Կովկասի, եւ կարծեք թե տեսանելի ապագայում եւս լինելու են նրանք։ Իհարկե աշխարհում տեղ ունեցող տուրբուլենսային իրադարձությունները, ափիվլները կարող են բերել նրան, որ ուրեմն բազմազգ օկուպացված կամ ավտորիտար պետությունները, իսկ բոլորից համար պարզ է, որ եթե Իրանը ունի կառուցողական եւ կոնստրուկտիվ դեր տարածաշրջանում, ապա այդ ավտոկրատիկ նավը, որի մեջ գտնվում է Ռուսաստանը, Ադրբեջանը, Հունգարիան, Հուսեյն Կորեան, Թուրքիան եւ այլը, հեռանկար չունի շատ առաջ գնալու։ Դա կարող է սկսվել մի կազմակերպման նեղման process հենց ներքևից։ Գալով մեր դաշնակիցներին, Հայաստանի Հանրապետության կառավարության վարած կուրսը հապկից դուրս գալու ողջունում եմ։ Եթե հետ կապված, տեսեք, ես մի քանի օր առաջ զրուցել եմ մեր էկոնոմիկայի նախարարի հետ, պարոն Պապոյանի հետ, որը նոր է վերադարձել Ռուսաստանից, կապած
բեռների տեղափոխման, լարսի եւս տնտեսական այլ խնդիրների հետ կապված, գիտեք, տնտեսական ինտեգրման համար դեռևս շատ շուտ է բաներ ասելը, սակայն ես պիտի ասեմ, բանը Եվրոմիության ուղղությամբ եւ Միացյալ Նահանգների ուղղությամբ գործընկերությունը տնտեսության ինտեգրումը ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական համագործակցությունը պիտի լինի գերակա ուղություններից մեկը, այլ բան լինել չի կարող։ Ես համոզված ասում եմ, ես չեմ միացել Եվրոմիության հետ կապված քննարկումներին, չէ՞, քննարկումներին եւ ոնց են ասում, ես որ պիտի ընտրություններ անեն Եվրոմիության անդամագրվելու հետ կապված, ես չեմ միացել, որովհետեւ ես ունեմ ներքին խորը կասկածներ։ Պատրաստ չենք, բայց ես պիտի հստակ ասեմ, որ ամերիկյան ընտրությունը եւ Եվրոմիության հետ մեր ընտրությունը այլընտրանք չունի։ Հայ ժողովուրդը մեկ ըդմիշտ պիտի ընտրի աշճանապարհը։ Պարոն Սաֆարյան, մենք 1 րոպե ժամանակ ունենք, ես ուզում եի նաեւ անդրադառնալ, քանի որ ինչ մի տնողներ են գրել, տղաների այդ բանակային ազատումը ավարտելուց հետո տեղափոխման խնդիրը մեկ դուք հաղորդման մեջ էլ։ Ցավով եմ տանում, ինքս ունենալով կապեր պաշտպանության նախարարության բարձրաստիճան այնպիսի մարդկանց հետ, որոնք օրնիբուն աշխատում են, եւ ամեն մի այդպիսի միջադեպ, որը ավարտվում է մահվան ելքով, շատ ծանր են տանում, բավականին հայրենասեր մարդիկ, ցավ եմ արձանագրում, եւ ես պիտի ասեմ, այստեղ անպայման բանակի պաշտպանության նախարարության ղեկավարության մեղքը պարտադիր կա, պարտադիր կա, ես մի անգամ ասել եմ, հասարակության աններկայացուցիչները, որոնք զբաղված են վիճակագրությամբ, այսպիսի պիտի կանխարգելիչ գործնեություն ծավալեն այսպիսի երևույթների դեմ առնելու համար։ Ինչ է նշանակում, ինչ է նշանակում դառն անցած ավտոբուսով կամ չգիտեմ, այսպես ասած, փակ բեռնատարով կամ չգիտեմ, մասնավոր վիլիսներով, դուք պատկերացնում եք մենք ուր ենք գտնվում։ Պատկերացնում եք մենք 1 միլիարդ 700 միլիոն դոլարին համարժեք բյուջե ունեցող, դրամի համարժեք բյուջե ունեցող պաշտպանության նախարարությունը կամ բանակը ինչ վիճակում է տեղափոխում այն զինվորներին, որոնք Հայաստանի Հանրապետության անվտանգության առհավատչյան են եւ միակ երաշխիքն են, միակ երաշխիքն եմ ասում։ Հետևեն զարգացումներին, պարոն Սաֆարյան, շնորհակալություն եմ հայտնում, հարգելի հայրենակիցներ, մեր հաղորդումը ավարտվեց այսօր այսքանով, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։